տարատար շրջանում անվտանգային միջավայրը ավելի ու ավելի անվտանգության տեսանկյունից ավելի ու ավելի խոցելի է դառնում եւ ընդ որում միաժամանակ մի քանի օգուտներով այս իրավիճակը կարծես թե նույն ուղղությամբ, այսինքն ավելի լարվելու դինամիկա է, այո, միտումներ եւ դինամիկա է ցուցաբերում։ Չի բացառում, որ դա տեղ ունենա նաեւ Հայաստանի տարածքում։ Հիմա նշեմ սցենարը, Ադրբեջանի կողմից ստեղծագործություն Հայաստանի տարածքում, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի ծրագրի իրականացման նպատակով եւ դրան հակազդեցություն նաեւ Իրանի կողմից։ Սա է եւս հնարավոր սցենարներից մեկը։ Ենթադրվում է նաեւ Արցախից իհարկե, թե Արցախի իշխանությունների կողմից որոշակի զիջումներ լինեն եւ այդ զիջումները Ադրբեջանի նախագահը կարողանա ծառայացնել որպես հաղթատուխտ իրեն իր կարուսչական քաղաքականության համար եւ ներքին լսարանների լսարանի եւ գործընկերների համար, ապա այդ դեպքում կարող է գնալ հանգուցալցում, բայց մենք տեսնենք, որ դեռ ոչ մի ուղղությամբ հնարավորություններ չկան։